Բարև Արգելի ժողովուրդ, այսօր տանկի Let's Play-ից բացի Ռուբդուհոլ կայքեջում YouTube-ի նկարվելույա հնարք, որով կարելի է սազդած պապկու հրամանով անտեսանելի պապկա ստեղծել։ Այդ ամեն սաղ գործողությունը կատարվում է հետևյալ հերթականությամբ։ Ստե դժվար բան չկա, ոնց տենում եք։ Ու համարյա երևի թե այսքանը։ Չենք մոռանում բաժանորդագրվելու ու լայքեր հավաքելու համար։ Այս վիդեոյի համար մոտավորապես 15 լայքն էլ բավական կլինի։ Դե ոնց տենում եք, այս հնարքով արդեն շատ բան կարա փոխվի ձեր պապկաներում։ Նա շատ բան կարա գցեք։ Ովշեմ, ձեր հետ այսքանն էր, ձեր հետ Ռուբոն ու Դավոն էին, կհանդիպենք հաջորդ վիդեոներում։